Հայաստանի ու Ադրբեջանի արտգործնախարարությունները մեկ տարուց ավելի խաղաղության համաձայնագրի տեքստերն էին փոխանակում, մինչև որ Բաքուն 2025 թվականի մարտին հաստատեց տեքստը։ Ադրբեջանական կողմից պարբերաբար այսպիսի հրապարակումներ էին լինում։ Ադրբեջանի և Հայաստանի միջև խաղաղության համաձայնագրի տեքստը հիմնված է այն պայմանների վրա, որոնք պաշտոնական Բաքուն նախկինում առաջարկել էր և որոնց մինչև վերջերս Երևանը չէր համաձայնել։ Այսպես է ասել Մեծ Բրիտանիայում Ադրբեջանի դեսպան Էլին Սուլեյմանովը։ Միակողմանի զիջումներով խաղաղություն չի լինում։ Այն ինչ որ մեզ հիմա մեր իշխանությունները հրամցնում են, դա պարզապես Բաքվի պահանջների կատարումն է, որը չի կարող բերել իրական խաղաղության։ Խաղաղությունը կարող է լինել կայուն և տևական միայն այն դեպքում, երբ որ այն հիմնված է արդարության, անվտանգության և կողմերի իրավունքների հավասարակշռության վրա։ Կողմերի իրավունքների հավասարակշռություն չկա, կա միայն մեկ կողմի՝ Բաքվի իրավունքների ու պահանջների պարտադրում և սպասարկում։ Մեզ խաղաղության պայմանագիր անվան տակ առաջարկում է նախ պարտության իրավական ամրագրում, երկրորդը ուժի կիրառման արդյունքների լեգիտիմացում, որովհետև այն ինչ որ տեղի է ունեցել Արցախում, դա միակողմանի ևս օկուպացիան և հայաթափումը, դա ուժի կիրառում է և այսօր այլևս զբաղվում է դրա արդյունքների լեգիտիմացումով և մեր իշխանություններն փաստացի դարձել են դրա մի մասը իրենց այդ այսպես կոչված խաղաղության օրակարգով։ Բաքուն խաղաղության համաձայնագրի ոչ մի կետում զիջման չի գնացել, ոչ մի կետ չի փոփոխել։ Տեքստը պարբերաբար ուղարկել է Հայաստան, այստեղից ստացել պատասխան, նորից ուղարկել Հայաստան ու վերջապես ինքն է հաստատել տեքստը։ Այդ փաստից Հայաստանի իշխանություններն ուրախությունից ցնծում էին։ Պարզ եզրահանգում. Բաքուն է տեքստի հեղինակը, Բաքուն է տեքստը պարտադրել Երևանին, Բաքուն իր պարտադրած տեքստը հաստատել է, ինչից Հայաստանի իշխանություններն աշխարհով մեկ էին եղել։ Պայմանների մասին մենք բազմիցս լսել ենք, նախ եւ առաջ դա իրենց պնդումն է սահմանադրության փոփոխության վերաբերյալ եւ ինչ վերաբերում է մնացած պայմաններին, այդ արդեն միայն կարող ենք կռահել, բայց վստահ եմ, որ այսպիսի մեր միակողմանի զիջումներով մենք կարող ենք հետս հետե զիջելով մեր դիրքերը բանակցային գործընթացում կարող ենք հասնել նաև այլ զիջումների, որոնց մասին մենք տեղյակ չենք այս պայծրությամբ, բայց վստահաբար որոնց մասին խոսակցություններ կամ ինչ-ինչ պայմանավորվածություններ տեղի են ունեցել մեր ժողովրդի հետևում։ Ալիևը հայտարարել է. Խաղաղության գործընթացը նախաձեռնել է Բաքուն, հենց ադրբեջանական կողմն է պատրաստել համաձայնագրի հիմնական նախագիծը։ Առաջին առաջարկը մեզնից է եկել, և մենք ենք խաղաղության պայմանագրի տեքստի, ինչպես նաև դրանում ներառված բոլոր դրույթների հեղինակը։ Ադրբեջանի նախագահի այդ հայտարարությունը փաստացի հաստատում է նաև մեր պնդումները, որ Փաշինյանի այսպես կոչված խաղաղության օրակարգը պարզապես ներքին սպառման PR ակցիա է, որը միտված էր սեփական ժողովրդին մոլորեցնելու և կապիտուլյացիան քողարկելու համար միայն։ Իրականում մենք գործ ունենք ոչ թե բանակցային գործընթացի, այլ միակողմանի կամքի թելադրանքի հետ։ Երբ մի կողմը ձևակերպում է բոլոր դրույթները, սահմանում է խաղաղության, այսպես կոչված խաղաղության պայմանները, իսկ մյուս կողմը պարզապես ընդունում է դրանք։ Պարտությունը որպես ձեռքբերում, Արցախի կորուստը Հայաստանի ինքնիշխանության ու անկախության հնարավորություն ներկայացնող իշխանությունների, Ալիևի պարտադրած խաղաղության համաձայնագրից ոգևորվելու վրա պետք չէ զարմանալ։ Դա սողացող կապիտուլյացիա է, որը որ, ինչպես ես ասացի, մեր պատերազմը փաստացի թևակողել է նոր փուլ, մեզ կամք են թելադրում և մենք էլ հետս հետը ենթարկվում ենք այդ կամքին, մենք ասելով ներկայիս իշխանությունները ու թե ուր
կբերի մեզ կհասցնի այս իրավիճակը, մենք չգիտենք։ Իսկ Ալիևը գիտե, նա նաև հայտարարել է. Բաքուն ձևակերպել է խաղաղության փաստաթղթի հիմնական կետերը եւ առաջ է շարժվում ստորագրման գործընթացով։ Սպասենք, առջևում դեռ խաղաղության փաստաթղթի ստորագրման գործընթացն է լինելու, Բաքվի պայմաններով։